աշխատել ենք, փողերը չեն տալի։ Մի քիչ տվել են, բայց մի 55 միլիոն պետք է փող տան։ Իսկ ինչպես են պատճառաբանում, որ չեն տալիս։ Պատրաչիկը բանը հայրեն ոնց է կապալառուն ասում է չեն տվել, պատվիրատուն ասում է տվել են, բայց հետաքրքրվել ենք, իրոք փողը տվել են։ Ճիշտ է, մի բան հետ է գնացել, կանխիկով հատկատ որ ասում են, չէ՞։ Հասկացա։ 55 միլիոն հետ է գնացել, մնացածը կապալառուն գողացել, գնացել է չկա։ Մեզ էլ 50, այդ երեք օբյեկտներից 55 միլիոնի կարգի պետք է փող տան ու չեն տալի։ Ո՞վ է ձեր նշած մարդը, իրեն գտել են։ Հա, իրան գտել են, բայց արդեն անջատում է, բան անում։ Իսկ իրավապահ մարմինները զբաղվում են հարցով։ Չէ, առաջինը ուզեցինք սենց գնա, հաջորդը նոր։ Ձեր որտեղ էիք աշխատում, դա էլ կհիշեցնեք։ Ուրեմն Շիրակ թռչնաֆաբրիկա, Բայանդուր Լեննականի կողքը, Բայանդուր գյուղ կա, դրա տարածքում է։ Սևանի Ծովազարդ գյուղի դիմացը հյուրանոց, մեծ վերակառուցում է գնում էլի, հա, մեկ էլ Ապարանում դպրոց, Լուսագյուղ դպրոց։ Իսկ մի բան էլ հարցնեմ, ինչքան ժամանակ ա, որ այդ խնդիրը կա ու ինչքան գումար են ձեզ պարտքը մոտավորապես։ Մեզ 55 միլիոնի չափ պարտք են։ Ընդհանուր։ Ընդհանուր, հա։ Քանի աշխատող։ 95 հոգի։ Այդ ամբողջի 95 հոգի։ Այսինքն ու մինչև այժմ ոչ մի հարց չկա լուծված։ Մի փոքր տվել են, բայց 55 միլիոնը չեն տվել, որ այս մարդիկ, ես էլ հետները, ես ինժեներն եմ։ Այդ կազմակերպել է։ Ինչպես է ձեր անունը կներեք։ Յովա, Հովհաննիսյան Յովա։ Հա։ Պարոն Հովհաննիսյան, այսինքն գումարը չեն տվել, բայց դուք հիմա այս պահին այնտեղ աշխատում եք էլի։ Չէ, դադարեցրել ենք, բացի դա պատվիրատուն էլ է դադարեցրել, չէ, խզել են պայմանագիրը, որտեղ փողերը շատ տարավ էլի, կապալառուն տարել է փողերը։ Այսինքն այդ կամպանիան հիմա գոյություն ունի աշխարհում։ Հա, հա, ես կարամ ասեմ։ Ասեք դա։ Էկոմիքս Գրուպ ՍՊԸ, տնօրեն Գևորգյան Արտաշես Ժիրայրի, հետո էլ ինչ ասեմ։ Հասցեն կարամ ասեմ, ես բանկով, ամեն ինչը հանել եմ էլի, էս էլ իրա ձեռագրով փողերն է։ Իսկ ինչ են ասել, զրույցներ ունեցել եք իրենց հետ, ձեզ Հա, ասում է կտամ, ես չեմ վրա, ու խաբում է 4 ամիս է։ Փախնում է, անջատում է։ Իսկ այս պահին որևէ աշխատանք ունեք, որով կարող եք զբաղվել մինչև այդ։ Չէ, չունենք, բոլորովին ոչ մեկը չունի։ Հիմա գարունը կարող է ունենանք, տեսնենք էլի, հաջողության բանն է։ Հեսա։ Երևան, Սիլիկյան թաղամաս, 3-րդ փողոց, 15 տուն։ Էս էլ այդ Արտաշեսի, Գևորգյան Արտաշեսի հասցեն է։ Հասկացա։ Էկոմիքս գրուպի տնօրենն է։